աստվածաշնչյան գրությունները աշխարհի մարդկանց համար անհասկանալի են, անհասանելի են, անընդունելի են, իրենք դրա համար բերում են պատճառաբանություններ, ասելով, որ այդ գրքի մեջ հակասություններ կա։ Եվ եթե հարցնես, գոնե մեկ հակասություն ասա, չի կարող ասել։ Ասում են, ոչ տրամաբանական բաներ կան։ Անշուշտ որ խաչի քարոզությունը անտրամաբանական է, որտև խաչի վրա մեկը որ մեռավ, ինչ կարող է անել։ Բայց խաչի վրա մեռնողը մեռելներից հարություն առավ եւ հավիտյան կենդանի է։ Այո, մեռելների հարությունը աշխարհի համար անտրամաբանական է, բայց դա մեր հավատքն է։ Եվ դա անխախտելի է, անխորտակելի է այդ հավատքը, որտեղ հավատքը տրվում է Սուրբ Հոգու ձեռքով։ Դա մեր մտածողության, տրամաբանության արգասիքը չէ, այլ Սուրբ Հոգին է մեր մեջ հաստատում այս հավատալիքը, որ Քրիստոս մեռելներից հարություն առած լինելով մահը նրա վրա իշխանություն չունի, եւ ովքեր որ Քրիստոսին հավատան, թեև մեռնեն, պիտի ապրեն։ Աստծո խոսքի մեջ գրված է, որ խաչի քարոզությունը անհավատների համար ինչ է, հիմարություն է, բայց մեզ համար այն Աստծո զորությունն է։ Սատանան աշխարհի մարդկանց հոգևոր աչքերը փակել է, վարակույր կա գցված այդ աչքերի վրա, մշուշով պատված է, չեն կարող տեսնել։ Պետրոս առաքյալը այսպես է գրում իր երկրորդ թղթում, 3 գլուխ 15-16 համարները։ Մեր Տիրոջ երկայն մտությունը փրկություն համարեցեք, ինչպես մեր սիրելի եղբայրը Պողոս էլ իրեն տրված իմաստությունով գրեց ձեզ, ինչպես բոլոր թղթերի մեջ այս բաների վրայով կխոսի։ Ինչ էր գրում Պողոս առաքյալը, իր կյանքն էր պատմում։ Քրիստոս նրա անձը կատարած գործը, փրկությունը, այս ամեն բաները, որոնց մեջ մի քանի դժվար իմաց խոսքեր կգտնվեն, որոնք տգետներն ու անհավատները ծուռ կմեկնեն, ինչպես ուրիշ գրքել էր իրենց անձի կորուստի համար։ Դե չհասկանալով իրենց տրամաբանությամբ, իրենց մտածողությամբ մի բան պիտի ասեն։ Միջև մեկը Սուրբ Հոգին չունենա, աստվածային ճշմարտություններին հաղորդ չի կարող լինել։ Այսօր պիտի քննենք մի նյութ, որ Սուրբ գրքի մեջ համարվում է խրթին նյութերից մեկը։ Անգամ Սուրբ Հոգին ստացած հավատացյալները դժվարություն ունեն այն մեկնելու, որտեղ այսպիսի նյութերը հատուկ սերտեղությունների կարիք ունեն եւ պետք է որ ողջամիտ վարդապետությունը գործի դրվի, որպեսզի ճշմարտությունները հասկանանք։ Աստծո խոսքը անպայմանորեն Աստծո խոսքով պիտի բացատրվի։ Գիտեք, կան մարդիկ, որ ասում են, Սուրբ Հոգին ինձ հայտնեց։ Ինչ հայտնեց։ Այնպիսի մի գաղափար, որ Սուրբ գրքի մեջ չկա ընդհանրապես։ Ընդունենք որպես Աստծոց քավլիցի։ Աստծո խոսքը ինքը իրեն կարող է փաստել, բացատրել, այնպես որ մենք կասկածելի աղբյուրներին չպիտի դիմենք։ Ուրեմն այսօրվա մեր քննարկելիք նյութը նաև մեր սերտողության դասի շարունակությունն է։ Հասել ենք Եբրայեցիս 6-րդ գլուխ 4-ից 6 համարները, եւ քանի որ շատերի հետաքրությունը դրա վրա սևեռված է, նաև պիտի ասեմ անպայմանորեն, որ թե Հայաստանից, թե Ռուսաստանից տարբեր տեղերից հարցում արեցին, ինչ է այս գրվածի բացատրությունը։ Հետևաբար, կարծես թե այս նյութը հասունացած է, թեև խրթին է, պիտի ջանանք այսօր Սուրբ Հոգու իմաստությամբ բացատրություններ տալ։ Նախքան այդ գրվածները մեզ վերագրելը, շատ կարևոր է հաշվի առնել
հետևյալ հանգամանքները։ Ում էր ուղարկված այդ նամակը։ Ինչն էր պատճառը նամակը գրելու, ինչ նպատակ է հետապնդում հեղինակը։ Նամակը ուղղված էր եբրայեցիներին, ոմանք ասում են, նայեք, մի զանազանեք, նրանց գրված էր, բայց անմիջապես մենք կարող ենք նաև մեզ համար վերցնել։ Եվ ոմանք ուղղակի դրա վրա վիճաբանություն են սկսում, պիտի հետևյալ ասենք, որ ձեր նյարդերը հանգստացրեք, վալերյանի կաթիլներ կամ հաբեր կուլ տվեք և խորն էլ շունչ քաշեք։ Եբրայեցիները նոր հավատքին էին եկել քրիստոնեությանը, բայց խնդիր կար, իրենց հետ քաշ տալով բերել էին օրենքը։ Եվ ուզում էին թե օրենքով և թե շնորհքով արդարանալ, բայց որտեղ որ կա շնորհքը, օրենքը այնտեղ չի գործում, օրենքի գործերով որևէ մեկը չի կարող արդարանալ, սա հայտնի է, այլ միայն Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատքով։ Գրելու պատճառը վտանգ կար, որ այս հավատացյալները նորից հուդայիզմին պիտի դառնային։ Ուրեմն այս տեսանկյունից պիտի քննենք նյութը, որից հետո հավատքի քննություն ընդհանրական բոլորի համար, անշուշտ որ Աստծո խոսքը մեզ էլ է վերաբերում, բայց նախ ում է հասցեագրված, դա պիտի քննարկենք։ Ուրեմն այդ եբրայեցի հավատացյալների համար մի կարևոր հանգամանք կար, նրանք առարկություն ունեին, որ ինչպես մենք թողնենք այն օրենքը, որ Աստված է տվել, այն ծեսերը, որ Աստված է հաստատել, ինչպես դրանք թողնենք, հետևաբար իրենց հետ էին բերել, բա Ղևտացիների գիրքը, օրինաց գիրքը, ելից գիրքը, որոնց մեջ գրված են Աստծո օրենքները, ինչպես կարող ենք դրանք զանց անել։ Մյուս կողմից իրենց հայրենակիցների կողմից հալածանք կար իրենց հանդեպ, քանի որ իրենք նոր հավատքին են սկսել հարել։ Եվ առաքյալը այդ հավատացյալներին զգուշացնում է, որ եթե հուդայիզմին նորից ետ դառնան, ինչ վտանգներ են նրանց սպասում և ինչ հետևանքներ է, որ պիտի կրեն։ Ուրեմն խնդրո առարկա համարները հետևյալն են, կարդանք Եբրայեցիս 6-րդ գլուխ 4-6 համարները։ Վասնզի անհնար է մեկ անգամ լուսավորվածներին, ովքեր եկնավոր պարգևի համահարան, Սուրբ Հոգուն հաղորդակից եղան, Աստծո բարի խոսքի ու գալու աշխարհի զորությունների համարան, որ եթե ընկնեն, այսա շատ կարևոր մի բան է, ինչ է նշանակում ընկնել, քայլած ժամանակ գետին ընկնել, կամ ինչ-որ մեղք գործել դրա հետևանքով, ասենք ընկած է, որ եթե ընկնեն, նորից ապաշխարությունով նորոգվեն, որտև կրկին Աստծո որդուն խաչը կհանեն իրենց անձին ու կխայտառակեն։ Այս գրվածները մեծ չափով ողջամիտ վարդապետության հետ համահունչ չեն, բայց դա միայն առաջին հայացքից։ Օրինակ, եթե ընկնեն, նորից ապաշխարությունով նորոգվեն։ Եթե այս ընկնելը որևէ մեղք գործելու հետևանք է, ինչ եք կարծում, աշխարհի վրա մեկը կարող է փրկվել։ Մեղքերի տարատեսակներ։ Իսկ եթե մեղք չէ, մեղքի հետևանքը չէ, ինչ է նշանակում ընկնել։ Ոմանք ասում են, որ դա երկրորդ հնարավորություն չի տալիս մարդուն մի մեծ մեղքի մեջ ընկավ, վերջացավ, նա այլևս չի կարող փրկություն ունենալ։ Եվ ինչպես կարդացինք, համառան, հաղորդակից եղան, նորից համառան, անհնար է, հնարավորություն չկա փրկվելու դրանից հետո, որովհետև ընկել են։ Ուրեմն ամեն մեկ գրվածը պիտի քննենք։ Մեկ անգամ լուսավորվածներին, enlightened,
Այստեղ է շփոթությունը։ Լուսավորված լինելը հավասարազոր չէ փրկություն ստանալուն։ Լուսավորված լինելը հավասարազոր չէ վերստին ծնունդ ունենալուն։ Այլ այս գրվածը ընդհանուր լուսավորության համար է։ General enlightenment։ Դրա համար կարդանք Հովանու առաջի գլուխ եւ 9 համարը։ Ճշմարիտ լույսը նա է, եւ այս լույսը մեծատառով է գրված, ով է։ Տեր Հիսուս Քրիստոսն է, որ աշխարհ եկող բոլոր մարդկանց լուսավորում է։ Եթե ասում է բոլոր, նշանակում է բոլոր։ Լավ, ինչպես հասկանանք։ Այսքան այլակրոն երկրներ կան, որտեղ միլիարդավոր մարդիկ են ապրում։ Աստված ամեն ձևերով եւ կերպերով մարդկության հետ խոսել է դարաշրջանների ընթացքում։ Միայն վերցնեք ստեղծագործությունը։ Ամեն մի ստեղծված բանի ետևում նրա ստեղծի չկա, այդպես է թե չէ։ Բարձրած շենք են սարքել, դա նշանակում է այդ շենքը գծագրել են, այդ շենք մտածել են, հաշվարկներ են արել, ի վերջո պատրաստվել է, վեր է խոյացել։ Ուրեմն հետևում դրա պատրաստողները կան, չէ։ Այս ամբողջ տիեզերքը ներդաշնակության մեջ դրված։ Երկիր մոլորակը միայն նայենք, բնությունը նայենք։ Միթե այս ամենի ետևում ստեղծիչ չկա։ Եթե մեկը մերժում է, ուրեմն անմիտ է։ Տեսնում եք, շատ պարզ անգամ տրամաբանությամբ, ամենապարզ դատողությամբ կարող ենք հասկանալ, որ վստահաբար այս ամենի ետևում ստեղծիչ կա։ Ժողովող 3 գլուխ 11 համարում գրված է. Աստված իր ժամանակին ամեն բան վայելուչ արավ եւ մարդու մտքի մեջ հավիտենականությունը ճանաչելու փափագը դրված է։ Մարդը ինքը պիտի ուզենա այդ ամենը հասկանալու եւ Աստված վստահաբար չի ուշանալու։ Նրան այցելություն պիտի անի։ Եվ այս ամենին եթե գումարենք, որ Քրիստոս մարմնով հայտնվեց փրկության գործ անելու համար, միայն այսքանը իմանալը բավարար է լուսավորված լինելու համար, բայց ոչ փրկության։ Ուրեմն այստեղ գրվածը, որ մեկ անգամ լուսավորվածները բոլոր նրանք են, որ այս չափ, մեր բացատրածի չափով գոնե գիտելիքներ ունեն։ Սա կոչվում է մտքի լուսավորում։ Իսկ փրկության համար նույն Հովանու առաջի գլուխ 12 համարում կարդում ենք. Ովքեր Քրիստոսին ընդունեցին, նրանց իշխանություն տրվեց Աստծո որդիներ կոչվելու։ Ուրեմն լուսավորված մտքով, բայց ոչ սրտի լուսավորում։ Երկնավոր պարգևի համը առան, բայց չկերան։ Համը առնել եւ ուտել տարբեր հասկացողություններ են։ Երկնավոր պարգևը Քրիստոսն է։ 3.5 տարի հրյաներից քանի հազարավորներ բժշկություններ ունեցան։ Կաղերը քայլեցին, կույրերը տեսան, խուլերը լսեցին, բորոտները մաքրվեցին, դիվահարներից դևերը դուրս ելան, մեռելները հարություն առան։ Միթե չտեսան, միթե չլսեցին, բայց սա միայն համառնել էր, չճաշակեցին, չկերան։ Այսպիսի մի համատություն բերենք։ Գտալի ծայրով ցանկացած մի ուտեստից մի փոքր վերցնում ես բերանիդ մեջ եւ ստամոքսը չի ասնում, բերանիդ մեջ վերջանում է։ Սա ուտել չէ, համառար, իմացար ինչ կա այնտեղ, ինչ համ ունի։ Հովանու 6-րդ գլուխ 51-52 համարներում կարդում ենք. Տեր Հիսուս ասաց. Ես եմ կյանքի հացը,
որ երկնքից իջա, եթե մեկը այդ հացից ուտի, ոչ թե համտեսանի, ոչ թե համառնի, հավիտյան պիտի ապրի եւ այն հացը, որ ես պիտի տամ, իմ մարմինս է, որ պիտի տամ աշխարհին կյանքի համար։ Ով որ ուտի, այսինքն իր մեջ ընդունի, նա է որ հավիտենական կյանք պիտի ունենա։ Այլապես համը տեսնելը միայն իմանալ է, բայց ուտելը կյանք է պարգևում։ Նա որ ուտի հավիտենական կյանք ունի։ Սուրբ հոգուն հաղորդակից եղան, ինչպես արտաքինից։ Սուրբ հոգու գործին նրանք ներկա գտնվեցին, տեսան, իրենց աչքերի առջև ինչպիսի հրաշքներ գործվեցին։ Երկրորդ գլխում առաքյալը, Եբրայեցիս երկրորդ գլխում այդ մասին խոսում է արդեն։ Երկրորդ գլուխ 3-4 համարները կարդանք։ Հապա մենք ինչպես պիտի ազատենք, եթե անհոգ լինենք այնպիսի մեծ փրկության վերաբերյալ, որ նախ Տիրոջից հռչակվեց եւ լսողների ձեռքով հաստատվեց, Աստված էլ վկայեց նշաններով, հրաշքներով եւ զանազան զորություններով ու Սուրբ Հոգու պարգևներով, ինչպես ինքը կամեցավ։ Չեք մոռացել, չէ՞։ Ում վերաբերյալ ենք մենք քննությունը կատարում։ Այն եբրայցիների, ովքեր որ հուդայիզմից նոր հավատքին էին հարել, քրիստոնյանն էին եկել։ Եվ Սուրբ Հոգու պարգևը նրանց մեջ բացայտվեց, նրանք տեսան, նրանք ներկա գտնվեցին այդ ամեն բաներին։ Եվ Տեր Հիսուս ինչ հրաշք որ անում էր, անմիջապես ամենուրեք տարածվում էր այդ լուրը։ Դրա համար Տերը շատ հաճախ ասում էր. մարդու մի ասեք, որպեսզի այնպես չսեպեին, որ այս մարդը իր անունի համար է այդ բաները անում։ Բայց ասեն թե չասեն, միևնույնն է, այդ լուրը ամենուրեք տարածվում էր։ Պողոս առաքյալը նախքան որ պիտի նախապատրաստեր 6-րդ գլուխը գրելու, այս արդեն նախորդող գլուխների մեջ հող էր նախապատրաստել։ Աստծո բարի խոսքի եւ գալու աշխարհի զորությունների համը առան, ինչպես լսելով Քրիստոս իրենց մեջ էր եւ 3.5 տարի քարոզեց։ Իր գլխավոր նպատակը երկնքի թագավորությունը քարոզելն էր, այն մոտեցած է։ Եվ Տեր Հիսուս հաճախ էր նաեւ դժոխքի մասին խոսում, ավելի շատ դժոխքի մասին խոսեց, քան դրախտի մասին, որպեսզի նրանց զգուշացնի, որ դուք անհոգ եք գտնվել եւ ձեր գնալիք տեղը սարսափելի մի տեղ է։ Եբրայեցի հավատացյալները այս ամեն նշվածներին հաղորդ եղան, համը առան, բայց չկերան։ Ինչու՞։ Որտեւ իրենց մոտեցման մեջ հավատք չկար։ Ահա Պողոս առաքյալի գրածները նաև կարդանք 3-րդ գլուխ 7 համարը։ Ուստի ինչպես ասում է Սուրբ Հոգին, այսօր եթե նրա ձայնը լսում եք, ձեր սրտերը մի խստացնեք, բարկացնելու ատենի պես անապատի մեջ փորձության օրը։ Ինչպես անհավատ գտնվեցին այդ անապատային 40 տարվա ժամանակաշրջանում եւ շատերը այնտեղ փրված մնացին, նույն ձևով նրանց զգուշացնում է Աստծո խոսքը, որ լսում եք, ձեր սրտերը մի խստացրեք։ Եվ նաև նույն գլխի 12 համարը նայեցեք եղբայրներ, չլինի որ ձեզանից մեկի ներսիդին անհավատության չար սիրտ լինի եւ ապստամբի կենթանի Աստծո դեմ։ Տեսեք որ այդպիսի բան ձեր մեջ թող չլինի։ Մի երկու տեղից էլ կարդանք 4 գլուխ, տեսնում եք ինչ դինամիկ ձևով զարգանում է, զգուշացումներ մեկը մյուսի ետևից, որպեսզի ամբողջ նյութը բերի 6-րդ գլխում։ 4 գլուխ 2-3 համարները
Վասնզի մենք նրանց պես ավետից առած ենք, բայց նրանց շահմը չրավ այն խոսքը լսելը, քանզի հավատքով ընդունված չէր լսողներից։ Իսկ մենք, որ հավատացինք, հանգիստը պիտի մտնենք, ինչպես ըսավ, ուստի երթումրի իմ բարկությանս մեջ, թե իմ հանգիստս պիտի չմտնեն։ Թեև իր գործերը աշխարհի սկզբից լրացած էր։ Այդ գործերը տեսան, բայց չհավատացին, Աստված էլ երթում արավ, որ իմ հանգիստս պիտի չմտնեք։ Ձեր անհավատության պատճառով։ Եվ նաև 4 գլխի 6 համարը, ուստի ոմանք այնտեղ պիտի մտնեն, բայց նրանք, որ նախապես ավետիս առած էին, անհավատության համար չպիտի մտնեն։ Տեսնում եք, Աստծո առջև ամենապատվական բանը ճշմարիտ հավատքն է, որովհետև հավատքի ձեռքով է, որ մենք փրկությունը ընդունում ենք։ Եթե չկա այդ փրկարար ճշմարիտ հավատքը, մեկը Աստծո թագավորությունը չի մտնելու։ Որ եթե ընկնեն, ինչ է նշանակում ընկնել։ Ասեցինք, որ սա այս կամ այն մեղքը գործելը չէ։ Ահա որ մի մեղք գործեց, հետևաբար կարող ենք ասել, որ ինքը ընկավ։ Ոչ։ Սա նշանակում է ետ գնալ, մերժել, կամավ մեղք գործել, հունարեն այս բառը, մասնավոր սերտեցի, պարապիպտո բառն է, որ նշանակում է տալու անցնել։ Այսինքն անհոգությամբ ասիր դա ինձ համար չի, պետք չունեմ դրա, թողեցիր ու գնացիր։ Սա նշանակում է կամավ մեղք գործել։ Կա այդպիսի մի մեղք, որ հնարավոր չէ, որ դրա փրկություն ունենաս, այսինքն մեղքերի թողություն ունենաս։ Կա այդպիսի մի մեղք։ Անգամ աջակողմյան ավազակին Տեր Հիսուս իր խոստովանության համար, իսկ այդ ավազակները նրանք մարդասպաններ էին, ասաց այսօր ինձ հետ դրախտի մեջ պիտի լինես։ Ուրեմն այս կամ այն մեղք գործելը չէ պատճառը այնտեղ չմտնելու, այլ մեկ մեղք կա, որ երբեք չի ներվելու։ Դա Սուրբ Հոգու դեմ կատարված հայությունն է։ Սուրբ Հոգին երկի վրա եկավ, որպիսի Քրիստոսին ներկայացնի։ Տեր Հիսուս այդպես ասաց, կգնամ մխիթարից Սուրբ Հոգին կուղարկեմ ձեզ, պիտի գա ձեզ, պիտի մխիթարի, սովորեցնի, հանդիմանի, բայց ամենակարևորը, որ Քրիստոսի անձը պիտի ներկայացնի։ Սուրբ Հոգին չեկավ ինքը փառք վերցնելու, եկավ որպեսզի Քրիստոսի փառքը ցույց տա, ուրեմն Սուրբ Հոգու դեմ կատարած հայությունը Քրիստոսը մերժելն է։ Եթե մեկ այսօր Քրիստոսին ոչ է ասում, Սուրբ Հոգու դեմ հայություն է անում, ահա այս մեղքն է, որ չպիտի ներվի։ Բայց անշուշտ շատ մարդիկ կարող են գտնվել, որ այսօր մերժեցին, բայց վաղը կամ մյուս օրը ընդունեն։ Դա ասել չէ, որ մեկ անգամ ոչ ասեցին, ընդհանրապես չպիտի փրկվեն։ Եթե մինչև իրենց կյանքի վերջ մերժում են Քրիստոսին, նրանց այլևս փրկություն չկա։ Ուրեմն եկեք սիրելիներ, Եբրայեցիս 6-րդ գլուխ 4-ից 6 համարները նորից կարդանք, բայց մեր մեկնաբանություններն էլ նաև կցենք։ Վասնզի անհնար է մեկ անգամ լուսավորվածներին մտքով, ովքեր երկնավոր պարգևի համարան չկերան, Սուրբ Հոգուն հաղորդակից եղան արտաքինից, Աստծո բարի խոսքի ու գալու աշխարհի զորությունների համարան լսելով, որ եթե ընկնեն, ետ գնալով, նորից ապաշխարությունով նորոգվեն, որովհետև կրկին Աստծո որդուն խաչը կհանեն իրենց անձին և կխայտառակեն։ Ուրեմն մեզ համար պարզ եղավ, թե ինչ են նշանակում, եթե ընկնեն։ Սա նշանակում է Քրիստոսին մերժեն։ Եվ այդ եբրայցիները այս ընտրության առջև էին։ Որոշակի
հանգամանքներ կար, որ նրանց նեղում էր, դա էր իրենց հայրենակիցների կողմից կատարվող հալածանքները, եւ նրանք որ հալածում էին, հենց այնպես չէին ասում, որ ետ դարձեք դրանից եւ այլն, անգամ հաշվեհարդար էին տեսնում, որ դուք դավաճանեցիք աստվածային սկզբունքներին եւ գնացիք աղանդավորության։ Եվ նաև նրանց համար մեծ մտահոգություն էր, ինչ պիտի լինի Աստծո օրենքը, բա հին ուխտը, նոր բան եք դուք մեզ ներկայացնում, ասում եք Քրիստոսին հավատալով մենք կփրկվենք, սակայն Աստված ասել էր նրանց, ով որ օրենքի կետերը պայի, նա է որ պիտի փրկվի։ Ուրեմն իրենց մեջ այս պայքարը կար, եւ առաքյալը աստվածային իմաստությամբ եւ խորագիտությամբ այս տողերը նրանց գրեց։ Կամավ մեղք գործելու լինի։ Զուգահեռաբար պիտի քննենք նաև Եբրայեցիս 10-րդ գլուխ 26-27 համարները, կարդանք, վասնզի, եթե ճշմարտության գիտությունը ընդունելուց հետո կամավ մեղք գործելու լինեն, այլ դրանից հետո ուրիշ զոհ չի մնում, հապա զարուրելի սպասում դատաստանի եւ կրակի բարկություն կմնա, որ պիտի լափի հակառակորդներին։ Կամավ մեղք գործել, սա չի նշանակում գիտակցաբար նախապատրաստվել գնալ գողություն անել, կամ անառակություն անել, դրա մասին չի խոսքը։ Մեկ բանի է վերաբերում, Քրիստոսին մերժելը։ Ամենամեծագույն մեղքը, որի համար այլևս մեղքերի թողություն չկա, այլևս ողորմություն չկա, որովհետև աստվածային ողորմությունը քեզ հասավ եւ դու ասում ես ոչ։ Տիրոջը մերժել, զարուրելի սպասում դատաստանի եւ կրակի բարկություն։ Եվ առաքյալը նրանց հարցում է տալիս. ուզում եք ետ քաշվեք։ Եվ ինքը իր օրինակն է բերում, Եբրայեցիս 10-րդ գլուխ 39 համար, բայց մենք ետ չենք քաշվի, որ կորսվենք, այլ կհավատանք, որ մեր հոգին պիտի փրկվի։ Մինչև այստեղ մենք քննեցինք Եբրայեցիս թղթի բուն հասցեատիրոջը։ Նրանք ովքեր որ նոր հավատքին էին հարել։ Սրանից հետո մենք նյութը պիտի քննարկենք ընդհանրական գործածելով սուրբ գրային օրինակները եւ աստվածային չափորոշիչները, ստանդարտները։ Այն ինչ որ քննեցինք, դրանք են ստանդարտները։ Մտքով լուսավորված, երկնավոր պարգևի համառած, բայց չկերած, Սուրբ Հոգուն հաղորդ եղող, բայց արտաքինից, լսած Աստծո խոսքը եւ տեղյակ լինելով Աստծո զորությանը, անգամ գալիքին, բայց այս ամենը կյանք չի դարձած։ Գիտեք, այսօր մարդիկ կան, որ ապաշխարած չեն, բայց Սուրբ գրքի տեղյակ են։ Կարող են Տեր Հիսուսի բերած պատմությունները պատմել, անգամ ներից են խոսում հազարամյա թագավորությունից, մեծ նեղության շրջանից, բայց սրտի փոփոխություն չկա, միայն իրենց մտքերի մեջ են այդ ամեն բաները։ Եվ անգամ հավակնում են, որ ես ավելի շատ գիտեմ, քան դուք։ Թող այդպես լինի։ Հիմա մենք սուրբ գրային օրինակները պիտի քննենք, թե այս ստանդարտներով ովքեր անցան եւ ձախողեցին։ Տեր Հիսուսի աշակերտներից ոմանք, նրանք չէ ովքեր որ առաքյալներ դարձան, նրանցից միայն մեկը, բայց աշակերտներից ոմանք, կարդանք Հովհաննես 6-րդ գլուխ 61-ից 66 համարները, բայց որպեսզի մեզ ավելի պարզ լինի, թե ինչի մասն է խոսքը, նախ կարդանք 55-ից 57 համարները։ Տեր Հիսուս այսպես ասաց. Ով որ իմ մարմինը սուտի եւ իմ արյունս խմի, հավիտենական կյանք պիտի ունենա, եւ ես նրան հարություն առնել պիտի տամ վերջին օրը։ Վասնզի իմ մարմինս ճշմարիտ կերակուր է, եւ իմ արյունս ճշմարիտ ըմպելիք է։ Նա որ իմ մարմինս կուտի եւ արյունս կխմի, անիկա իմ ներսիդիս կբնակի եւ ես էլ նրա ներսիդին։ Շատ պարզ է ասված, չէ՞։ Այս խոսքերը երբ որ իր աշակերտների առջև խոսեց,
Եվ այդ 12 ընտրվածները չեն։ Տեր Հիսուսի հետևից շատերն էին գնում եւ աշակերտություն էին անում։ Աշակերտներից շատերը 61 համարից երբ լսեցին ասին խիստ է այդ խոսքը։ Ով կարող է դրան մտիկ ընել։ Հիսուս երբ հասկացավ, թե իր աշակերտները այդ բանի համար տրտունջ են անում, ասավ նրանց. Դա ձեզ գայթակղեցնում է, հապա ինչ պիտի խորհեք, եթե տեսնեք որդին մարդու ելնելը ուր առաջ էր։ Հոգին է կենդանի անողը, մարմինը ոչ մի շահ չի անում։ Այն խոսքերը, որոնք ես ձեզ կխոսեմ, հոգի ու կյանք են, բայց ձեր մեջ կան ոմանք, որ չեն հավատում, վասնզի Հիսուս սկզբից գիտեր անոնց, որոնք չեն հավատում։ Եվ նաև նրան, որ իրեն պիտի մատներ։ Ուրեմն առերևույթ այս անձնավորությունները Հիսուսի աշակերտներն էին, բայց Հիսուս նրանց սրտերը գիտեր, այդ մարդիկ չեն հավատում։ Միայն Տերը գիտի, թե ինչ ակնկալիքներով էին Աստծուն եկել, ինչի համար էին Տեր Հիսուսի ետևից գնում։ Հավանաբար տեսան, որ Հիսուս հրաշքով 5000 հոգու կերակրեց։ Հրաշքները տեսան դրա պատճառով։ Այսօր էլ շատ մարդիկ կան, որ Աստծուն հետևելու միակ պատճառը այն է, որպեսզի իրենց կենցաղային հարցերի լուծում լինի, առողջ լինեն, ամեն բան լավ լինի, դե լավ է, իրենք էլ Աստծուն պաշտում են։ Ուրեմն Տեր Հիսուս նրանց սրտերը քննեց եւ տեսավ, որ նրանք իրական փրկարար հավատք չունեն։ Հուդան, այս աշակերտները շուտ գնացին։ Հուդան 3.5 տարի ներկա գտնվեց Տեր Հիսուսի հետ շատ ու շատ հրաշքների, նրա քարոզախոսություններին եւ այդքանը լսելուց, տեսնելուց հետո իր մեջ ոչ մեկ կյանք եւ գնաց ու մատնիչ դարձավ։ Ուրեմն այս չափորոշիչները վերաբերում են նաեւ այդ աշակերտներին եւ նաեւ Հուդային, ինչ որ մենք քննեցինք։ Դեմասը Պողոս առաքյալի գործակիցը։ Պատկերացրեք Դեմասը ինչքան քարոզ է լսել։ Պողոս առաքյալ ուր որ գնար ժամերով խոսում էր։ Միտեղ այնքան երկարեց իր քարոզախոսությունը, միջև որ երրորդ հարկից մեկը ընկավ։ Գետին հիշում եք այդ պատմությունը, չէ՞։ Ուրեմն այնքան լեցուն էր Աստծո խոսքով, որ ժամերով կարող էր խոսել եւ վերջ չկար։ Այդքանը լսելուց հետո Դեմասը թողեց, չի գրված Աստծուն թողեց։ Պողոս առաքյալին թողեց ու գնաց Թեսաղոնիկե։ Սա նշանակում է, Դեմասը թեև հոգևոր դաշտի մեջ էր, ծառայություններ էր անում, բայց ինքը ճշմարիտ հավատացյալ չէր։ Եթե այդ խոսքը նրա մեջ կյանք բերեր, այսինքն հավատք ունենար, նա չպիտի թողեր եւ գնալ։ Այո, լսելը շատ կարևոր է, որտեղ գրված է հավատքը լսելով է եւ լսելն էլ Աստծո խոսքով, բայց դրանից հետո պետք է քայլ անել, այդ լսածը ընդունել, այլապես այդ լսածը որևէ օգուտ չի անի մարդուն։ Երկրորդ Կորինթացիս 6-րդ գլուխ եւ 2-րդ համարում կարդում ենք. Աստված հետեւյալն է ասում. ընդունելի ժամանակի մեջ քեզ լսեցի, փրկության օրը քեզ օգնություն արեցի։ Ահա հիմա է ընդունելի ժամանակը, ահա հիմա է փրկության օրը։ Երբ որ Աստծո խոսքը լսում ես, քո սիրտդ մի խստացրու։ Սիրտ խստացնելը ում վերաբերեց, անհատին չէ, անձնավորությանը։ Ուրեմն Տերը ասում է, սիրտդ մի խստացրու, կարող ես չխստացնել։ Ուրեմն մարդուց է կախված դա։ Աստված իր կողմից ամեն բան արավ։ Աստված փրկությունը ամբողջացրեց, մարդուն մնում է այո ասի։ Մարդը իր անձնական ջանքերով չի կարող շատ ու շատ ճշմարտություններ հասկանալ, բայց եթե փափագը նրա սրտի մեջ կա, Աստված այցելություն է անում եւ Սուրբ Հոգու միջոցով նրան օգնում է։ Ընդունելի ժամանակի մեջ քեզ լսեցի, փրկության օրը քեզ օգնություն արեցի։ Ուրեմն այդ օգնությունը Տիրոջ կողմից գալիս է միայն թե մարդը ձգտի, ուզենա, այն ժամանակ դա իրականություն կդառնա։ Մենք մշտապես էլ ապաշխարության կոչ տալիս ենք, ասելով, որ ով հայորդիներ,
Տեր Հիսուս Քրիստոս մարդկության փրկիչը 2000 տարի առաջ երկիր մոլորակի վրա եկավ իր փառքը թողնելով ծառայի կերպարանքով ապրեց եւ շատ չարչարանք ու անարգանք կրեց իմ ու քեզ համար եւ իմ ու քեզ համար խաչը ելավ մեր մեղքեր իր վրա առնելով ովքեր որ Հիսուսին հավատում են նրան ընդունում են որպես Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի արյունով մեղքերի թողություն է տրվում եւ արդյունքում հավիտենական կյանք դուք պատկերացնում եք մարդուն չէ շահում Տիրոջը միայն ընդունել սրա համար անշուշտ կարևոր նախապայման է սիրտը խոնարհեցնել եթե սրտիդ գահի բարձունքից ես նայում ամեն բանի խոսում դա չի ստացվի քո մոտ պիտի խոնարհես Տիրոջ առջև պիտի ծնկի գաս խոստովանես ասելով ով Տեր ես մեղավոր եմ եւ ընդունում եմ այն զոհը որ դու կատարեցիր ինձ համար խնդրում եմ ինձ ների եւ գրված է ովքեր որ խոստովանեն Հիսուս Քրիստոսի արյունը նրանց բոլոր մեղքերից պիտի սրբի ինչպես չէ հիշելու պայմանով տեսնում եք Աստված ինչպիսի պայմաններ է ստեղծել մարդու համար Աստված մարդուց աներևակայելի անիրագործելի բաներ չի պահանջում ասում է սիրտդ բաց կամ այնտեղ բնակվեմ ուրիշ օրինակներ էլ քննենք Սուրբ գրային Անանիա Սաֆիրա ովքեր են սրանք ամուսիններ են Գործք առաքելոց 5-րդ գլխի մեջ է գրված նրանց մասին Պետրոս առաքյալը այս անձերի անհավատությունը մեջտեղ բերեց նրանց իսկ ստի միջոցով այն սուտը որ եկան խոսեցին դրա միջոցով նրանց անհավատությունը մեջտեղ բերեց եւ ասաց դուք մարդու չստեցիք այլ Սուրբ Հոգուն այսինքն ձեր կատարած մեղքը այդպեսին դուք հավատք չունեք Եբրայեցիս 3:12 Չլինի ձեզանից մեկի մեջ անհավատության չար սիրտ լինի ուրեմն անհավատությունը հենց այնպես չի չարությամբ է որտեղ Ադամի բնությունը կա այնտեղ եւ ապստամբի կենթանի Աստծո դեմ Գիտեք աշխարհի մեջ շատ ձայներ կա չէ մարդիկ պատրաստ են իրենց ականջը ամեն ձայնին տալու բայց պատահում է որ Աստծո խոսքը լսում են եւ այնպես են կանճրտվում որ սարմանում է սա ինչ է անհավատության չար սիրտ անհավատության դասական օրինակներ են սրանք Եսավը Իսահակի որդին Հակոբի եղբայրը առաջնեկը որ առաջնեկության իբրև արդյունք մեծ օրհնություններ պիտի ունենար սերունդը իրենից պիտի գար բայց այս մարդու մեջ հավատք չկար մի օր ворցից տուն եկավ եւ անոթ էր եղբայրը ասաց շիկատան կա պատրաստված այսինքն ոսպով ապուր Եսավն էլ մտածեց ինձ անդրանիկությունից ինչ հոգուտ հիմա եղբայրս առաջարկում է ինձ անդրանիկությունդ ինձ տուր այս կերակուրը տամ ուտես այս պահին ես սովից մարում եմ ավելի լավ է այդ շիկաթանը վերցնեմ ուտեմ անդրանիկությունն էլ տամ նրան եւ այդպես անդրանիկության իրավունքը ծախեց իր եղբորը այսօր էլ սիրելիներ մարդկության ընթացքը այդպիսին է Ստամոքսը իրենց շատ ավելի կարևոր է, քան իրենց ապագան հավիտենական կյանքը։ Այս պահին իրենց ստամոքսը լիքը լինի, իրենք հանգիստ լինեն, մարմնի ցավ չունենան։ Դա իրենց բավարար է։ Ապագայի մասին չեն էլ մտածում, պետքություններ չունեն։ Կարծես թե այս եկի վրա հավիտյան պիտի մնան։ Ով մարտավա արարած, պիտի մեռնես մի օր։ Եվ չգիտես դա երբ կարող է պատահել։ Կարող է այսօր լինի։ Ով գիտի իր հետ ինչ պիտի պատահի։ Այնքան պատահարներ եւ դեպքեր են տեղի ունենում։ Ասում են, ինչ հավիտենական կյանք։ Միջև ով եկավ այնտեղից։ Իսկ մենք ասում ենք Հիսուս Քրիստոսը եկավ։
Ասում են ովքեր գնացին այնտեղ։ Մենք ասում ենք միլիոնավոր հավատացյալներ հավատքով ննջեցին եւ երկնային թագավորության մեջ Աստծո հետ այդ մխիթարության, ուրախության եւ սիրո ներդաշնակությունը ըմբողջնում են։ Մենք էլ պիտի գնանք եւ շատ ուրախ ենք եւ շատ մխիթարված ենք։ Այս կյանքի մեջ ինչ էլ որ պատահի, գիտենք մեր վերջավորությունը, մեր հավատքի որպես վախճան մեր հոգիների փրկությունը պիտի լինի։ Իսկ այդպիսիներին Աստծո խոսքը բնութագրում է որպես աստվածպաշտության կերպարանք ունեցողներ, ովքեր որ ուրացել են Քրիստոսին, բուն զորությունը Աստծո Քրիստոսն է, եւ նրանք Քրիստոսին ուրացել են։ Այս պարագայում սիրելիներ, Աստվածային չափանիշներից ամենագերազանցը Սերմնացանի առակն է։ Անպայմանորեն կհամաձայնվեք դրա հետ, եթե կարդանք Մատթեոս 13-րդ գլուխ 4-ից 9 համարները, Տեր Հիսուս պատմեց սա, ահա սերմ ցանողը ելավ, որ սերմ ցանի, երբ կցաներ, մեկ քանիսները ճամփուկով ընկան եւ թռչունները եկան ու կերան ցանոք։ Ուրիշներ ապարաժոտ տեղերի վրա ընկան, ուր շատ հող չկար եւ շուտ մը բուսան հողի խորունկություն չունենալու համար, սակայն արևի ցակած ատեն այրեցան եւ արմատ չունենալու համար չորացան։ Ուրիշներ ընկան փշերի մեջ, փշերը ելան եւ խեղտեցին զանոնք։ Ուրիշներ ընկան աղեկ հողի մեջ եւ պտուղ տվին, որը մեկուն տեղ 100, որը 60, որը 30, նա որ ականջ ունի, թող լսի։ Եվ այս առակը միակն է, որի բացատրությունը Տեր Հիսուս տվեց, կարդանք 18-ից մինչև 23 համարներն են։ Հիմա դուք սերմ ցանողի առակը լսեցիք։ Ամեն ով որ թագավորության խոսքը կլսե ու միտք չառներ, չարը կգա եւ անոր սրտի մեջ ցանվածը կհապշտակի։ Ասիկա այն է, որ ճամփի քովը ցանվեցավ։ Ապարաժոտ տեղերի վրա ցանվածը այն է, երբ լսեց խոսքը, շուտ մը ուրախությամբ կընդունի զանիկա, բայց իր մեջ արմատ չունենալով քիչ ժամանակ կտևե, երբ նեղություն կամ հալածան գա խոսքի համար, շուտով կգայթակղի։ Փշերի մեջ ցանվածը նա է, որ երբ որ լսե խոսքը, աշխարհի զբաղմունքը եւ հարստության խաբեությունը խոսքը կխեղտեն եւ կլինի անպտուղ։ Իսկ հողի մեջ ցանվածը նա է, որ երբ որ լսեց խոսքը, միտք առավ, պտուղ կտա, որ 100, որ 60, որ 30 կբերի այդ պտուղը։ Ուրեմն այս 4 իրավիճակներից միայն մեկը եղավ, որ փրկության եղավ։ Դա պարարտ հողն էր, այսինքն 4-ից մեկը։ Բայց չենք կարող ասել 25%-ը։ Երանի չէր այդպես լիներ։ Դուք պատկերացնում եք, հայ ազգի 25%-ը ճշմարիտ քրիստոնյաներ լինեն։ Մեր ուրախության այսօր չափ չէր լինի։ Այդ թիվը շատ պակաս է, շատ պակաս է։ Եվ պատահական չէ, որ Տեր Հիսուս այս առակից հետո անմիջապես որոմի առակը բերեց, եւս սա էլ կարող են քննարկել որպես այդպիսին, որ ոչ ճշմարիտներ հոգևոր դաշտ կարող են մտնել։ Ուրիշ առակն ասավ, երկնքի թագավորությունը նմանեցավ մարդումը, որ իր արտի մեջ բարի սեմ ցանեց, եւ մարդիկ քնում էին, թշնամին եկավ եւ ծորենի մեջ որոմ ցանեց եւ գնաց։ Երբ խոտը բուսավ ու պտուղ բերավ, անկի հետո որոմն էլ երևցավ, ուստի տանտիրոջ ծառաները մոտեցան եւ իրեն ասին. Տեր, չէ որ դու քո արտիդ մեջ բարի սեմ ցանեցիր, ուրեմն որոմը որտեղից է։ Նա էլ ասավ նրանց. Թշնամի մարդը եկած է եւ արած է ատիկա։ Ծառաները իրեն ասին. Հիմա կուզես որ երթանք եւ խաղենք։ Եվ նա ասավ. Ոչ, չլինի թե որոմը խաղած ատենին ծորենն ալ նրա հետ փրցնեք։ Թող տվեք, որ երկուսն ալ մեկտեղ աճին միջև հունցքի ատենը, եւ հունցքի ատենը հնձողները պիտի ելեն, առաջ որոմը խաղելով խուրց պիտի կապեն, այրելու համար, իսկ ծորենը իմ անբարներս պիտի ժողվեն։ Որոմը բոլոր նրանք են, ովքեր որ շատ հնարավոր է, որ միայն մտքի այդ լուսավորում ունեցան, մտքի հավատացյալներ են,
Հնարավոր է, որ երկար տարիներ հոգևոր դաշտի մեջ լինեն, բայց ի վերջո չփրկվեն, որովհետև հավատքով ընդունված չէր, իրենց սրտերի մեջ արմատացած չէր այդ հավատալիքները։ Տեր Հիսուս շատ փարիսեցիների այպանեց իրենց անհավատության համար, ասաց դուք ծեփած գերեզմաններ, դրսից շատ գեղեցիկ եք, ամեն կերպերով հագնված, զարդարված, բայց ներսից գարշահոտությամբ լեցուն եք, որովհետև հավատք չունեք։ Հովհաննես առաքյալն է գրում առաջին թանգարական թղթում, առաջի Հովհաննու երկրորդ գլուխ 18-ից 20 համարները։ Որդյակներ, վերջին ժամանակն է, եւ ինչպես լսեցիք, ները պիտի գա։ Եվ արդեն շատ ներեր եկած են, դրանից իմացանք, թե վերջին ժամանակն է։ Մեզանից ելան ոմանք, բայց մեզանից չէին։ Վասնզի եթե մեզանից լինեին, մեզ հետ պիտի մնային, բայց մեզանից ելան, որպեսզի հայտնի լինի, թե նրանք ամենքը մեզանից չէին։ Սակայն դուք օծություն ունեք Սուրբից եւ ամեն բան գիտեք։ Տեսնում եք։ Ընդհանրական մեծ բազմություն, բայց ոմանք կան, որ իրենց փափագների գոհացում չի լինում տարիների ընթացքում, թողում եւ գնում են։ Այլևս իրենց համար քրիստոնեություն, հավիտենական կյանք, Քրիստոս փրկի չկա, գոյություն չունի։ Իսկ դուք օծություն ունեք Սուրբից։ Աստծո կնիքը սիրելներ պեչացը, սիլը հաստատուն է, որովհետև Աստված ճանաչում է նրանց, ովքեր որ իրեն են պատկանում, նրանք, ովքեր որ ճշմարտապես ապաշխարել են և Հիսուս Քրիստոսին ունեն որպես Տեր և Փրկիչ։ Աստված տալիս է փրկության ապահովագրություն, security of salvation, և դրա վճարը Տեր Հիսուսի թանկագին արյունն է։ Այդ միջոցով է, որ մենք ունենք փրկության ապահովագրությունը։ Սա որպես անցաթուղթ, որպես վկայական է մեզ տրված։ Եփեսացիս առաջի գլուխ 13 համար։ Երբ լսեցինք ճշմարտության խոսքը, բոլորս միասին ասենք, մեր փրկության ավետարանը, որին հավատալով խոստացյալ Սուրբ Հոգու կնիքով կնքվեցինք, որ մեր ժառանգորդ լինելու գրավականն է, միջև Տերը գա եւ մենք այդ ժառանգությունը ստանանք, Աստված կնքեց Սուրբ Հոգով։ Այդ կնիքը երբեք չի փոխվի։ Աստված ճանաչում է իրեններին։ Նրանք, ովքեր որ թողում եւ գնում են, Աստված նրանց երբեք էլ չէր ճանաչում։ Այո, անգամ մարդիկ պիտի գտնվեն եւ կան։ Եվ Տեր Հիսուս ասաց, որ վերջին ժամանակներում զգուշացեց, այսպիսիներ շատ պիտի գան, որ իմ անունովս անգամ դևեր պիտի հանեն, բժշկություններ պիտի անեն, հրաշքներ պիտի անեն։ Եվ որ շնորհքի դուռը փակվի, Տիրոջը ասեն, Տեր, մեզ բաց, Տերը պիտի ասի, ես ձեզ չէի էլ ճանաչում։ Դուք, որ անօրինություն եք գործում, դուք, որ Աստված պաշտությունը շահավաճառության ենթարկեցիք, դուք, որ միայն ձեր գրպանների մասն եք մտածում։ Փիլիպեցիս առաջի գլուխ 6 համարում։ Այս մասին վստահ լինելով, սիրելի եղբայրս եւ քույրս, վստահ եղիր, թե նա որ ձեր մեջ բարի գործ սկսեց, միջև Հիսուս Քրիստոսի օրը պիտի կատարի։ Փրկության ապահովագրության հանգամանքը ոչ թե հավատացյալին անհոգության ու հանգստության պիտի մատնի, այլ ընդհակառակը մենք շատ մեծ պատասխանատվություն ենք կրում մեր ուսերի վրա, մեզանից ամեն մեկը, որովհետև մեզանից ամեն մեկը Տիրոջ ատյանի առջև պիտի կանգնի և պատասխան պիտի տա իր ապրած կյանքի համար։ Եվ առաքյալ ասում է, ձեր որդիական կոչումը հաստատեք։ Ինչպես պիտի հաստատես։ Հա? Թղթի վրա գրես, որ ես Աստծո որդի եմ, մանգաս, ինչպես պիտի հաստատես։ Քո կյանքովդ։
Բայց շարունակական մեղքի մեջ մնալը բոլորովին չի ապացուցում քո փրկություն ունենալդ, որտեղ մենք ոչ թե պղծության ենք կանչված, այլ սրբության ենք կանչված, հետեւաբար սրբության կյանքի մեջ պիտի առաջանանք։ Եվ այն վկայականը, որ մեզ տրվեց, սրբության կյանքը կատարելագործելու վկայականն է որպես Աստծո զավակներ։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս 2 գլուխ եւ 12 համարում կարդում ենք. Բայց մենք պետք է միշտ Աստծուց գոհանանք ձեզ համար, Տիրոջ մեծ սիրված եղբայրներ, վասնզի Աստված սկզբից ձեզ ընտրեց փրկվելու հոգի սրբելով ու ճշմարտության հավատքով։ Փակ Տիրոջը։ Փրկության ապահովագրության ամենամեծ կնիքը Տեր Հիսուսի խոսքն է Հովանու 10-րդ գլուխ 27-30 համարների մեջ։ Իմ ոչխարներս իմ ձայնս կլսեն, եւ ես էլ նրանց կճանաչեմ, եւ իմ ետևից կգան։ Ես նրանց հավիտենական կյանք պիտի տամ ու հավիտյան պիտի չկորցվին եւ մեկ իմ ձեռքից պիտի չհափշտակե զանոնք։ Ես իմ հայրս, որ զանոնք ինձ տվեց, բոլորից մեծ է եւ մեկը չի կարող իմ հորս ձեռքից հափշտակել, ես եւ հայրը մեկ ենք։ Նա որ իրապես ճշմարիտ վերստին ծնունդ ունեցող հավատացյալ է, Աստված նրան հավիտենական կյանք տվել է եւ առաջնորդում է միջև երկնային նավահանգիստ։ Այսօրվա նյութը եզրափակենք հետեւյալ ձևով։ 6-րդ գլխի մեջ 4-ից 6 համարներում նկարագրվածները, ուրեմն մեկ անգամ լուսավորվածները, միայն մտքով էին լուսավորված, երկնային պարգևի համառած էին, չեն կերել, Սուրբ Հոգուն հաղորդակից էին արտաքինից, Աստծո բարի խոսքի եւ գալու աշխարհի զորությունների համառել էին միայն լսելով, սրանք փրկված չէին, որ հետո կորսվեցին, ընդհանրապես փրկություն չունեին, դրա համար է առաքյալը բացայտում նրանց վիճակը, եւ զգուշացումները դրա համար էր, ձեր մեջ անհավատության չարսից չգտնվի, երբ որ Աստծո խոսքը լսում եք, ձեր սրտերը մի խստացրեք, այն ինչ որ լսվում է, այն ինչ որ համառնվում է, եթե դրանք հավատքով չլինի, երբեք կյանք չի դառնա։ Այսօր մեզանից ամեն մեկը այս հարցադրումը թող իրեն տա։ Իմ կարգավիճակս ինչ է։ Ես ճշմարտապես Քրիստոսին իմ կյանքից մեջ հրավիրել եմ։ Ես նրան որպես Տեր եւ Փրկիչ ունեմ։ Նա իմ սրտի գահին նստած է։ Ես իմ կյանքից որոշումները նրանով եմ անում։ Ամեն մեկս մեր կյանքը քննենք, թող Տերը այս բանի մեջ մեզ իմաստություն եւ շնորհք տա, որ եթե չենք ապաշխարել, այսօր եւ այդ մեր սրտերը Տիրոջ առջև բացենք եւ Հիսուսին հրավիրենք մեր կյանքերի մեջ։ Եթե ապաշխարացենք, սրբության կյանքը կատարելագործենք, մինչև Տեր Հիսուսի երկրորդ գալուստը, Աստված օրհնի իր խոսքը եւ բոլորիդ ամեն։ Միշտ երգեմ եւ քովափանեմ Հիսուսին փրկիչի անունը Միշտ երգեմ եւ քովափանեմ Հիսուսին փրկիչի անունը մինչեւ յանքիս վերջին Բարգան պիտի քովափանեմ իր անունը Մինչև կյանքիս վերջին Բարգան պիտի քովափանեմ իր անունը Միշտ պիտի երգեմ և քովափանեմ Հիսուսին փրկիչի անունը Միշտ պիտի երգեմ և քովափանեմ Հիսուսին փրկիչի անունը
մինչև կյանքիս վերջին Հարգյան պիտի քվապանեմ իր անունը Մինչև կյանքիս վերջին Հարգյան պիտի քվապանեմ իր անունը Սրտիս անհուն, թևերով խնդուն Ասված իմ հոգով, քեզ պարաբանեմ Մտքիս թրիչքով, երազով սիրուն Ասված իմ սրտով, քեզ պարաբանեմ Հուքով փրկարար, հո սրտի ցայնով Կյանքիս ընթացքը ես քեզ նվիրեմ Հուքով փրկարար, հո սրտի ցայնով Կյանքիս ընթացքը ես քեզ նվիրեմ Ու դկարության մեջ իմ այս խեղճուկ Վշտերովս անգամ քեզ պարաբանեմ Եվ իմ հույսերի լույսերով ջախրուն Ասված իմ հոգով քեզ պարաբանեմ Ու քո փրկարար քո սրտի ցայնով Կյանքիս ընթացքը ես քեզ նվիրեմ Ու քո փրկարար քո սրտի ցայնով Կյանքիս ընթացքը ես քեզ նվիրեմ